Հայաստանի սոցիալ-տնտեսական ապահովությունն ու ազգային անվտանգության ուժեղացումը պայմանավորված են երիտասարդության ներուժով։ Հայ ազգային կոնգրեսը իշխանության գալու դեպքում երիտասարդների համար կիրականացնի բարեփոխումներ, աջակցություն կտրվի երիտասարդ գործարարներին, հատկապես երիտասարդական ստարտափներին, կստեղծվի ուսանողական բանկ պետական հիմնադրամը, ցածր տոկոսներով երկարաժամկետ վարկեր կտրամադրվեն ուսանողներին, փոխհատուցելով ուսման ծախսերը, պետականորեն կխրախուսվի առողջ ապրելակերպը, պետությունը կնպաստի սպորտի զարգացմանն ու տարածմանը։ Սիրելի երիտասարդներ, հունիսի 7-ին խելամիտ ընտրություն անելով եւ քվեարկելով 10 համարի օգտին, դուք քվեարկելու եք հանուն երիտասարդության եւ Հայաստանի Հանրապետության։ Սիրելի երիտասարդներ, մեզ երիտասարդներիս տարիներ շարունակ մոռացության են մատնել։ Քաղաքական ուժերը այնքան զբաղված էին ներքաղաքական ցածրակարգ բախումներով եւ հայհոյանքներով, որ չեն խոսել երիտասարդության հետ եւ երիտասարդության մասին։ Այնինչ երիտասարդությունը երկրի շարժիչ ուժն է, ապագան եւ կարևորագույն ռեսուրսը մեր պետության զարգացման գործում։ Մեր երկրի սոցիալ-տնտեսական ապահովությունը եւ ազգային անվտանգության ուժեղացումը կապված են երիտասարդության ներուժի հետ։ Հայ ազգային կոնգրեսի առաջարկած բարեփոխումները իրականացվելու են հանուն երիտասարդության։ Մեր երկիրը չի կարող թույլ տալ երիտասարդության հիասթափություն, հուսալքում եւ ի վերջո արտագաղթ։ Հայ ազգային կոնգրեսի իշխանության գալու պարագայում կիրականացվեն հետեւյալ բարեփոխումները։ Կտրամադրվի երիտասարդական գործարարության խոշորածավալ աջակցություն, հատկապես երիտասարդական ստարտափների համար։ Կստեղծվի ուսանողական բանկ պետական հիմնադրամը, որը կխրախուսի ցածր տոկոսներով երկարաժամկետ վարկերի տրամադրումը ուսանողներին, դրանով իսկ փոխհատուցելով ուսման ծախսերը Հայաստանի ներսում եւ արտերկրի լավագույն համալսարաններում։ Պետականորեն կխրախուսվի առողջ ապրելակերպը, կկառուցվեն երիտասարդների մշակութային եւ սպորտային ակտիվության համար հանրային տարածքներ։ Պետությունը ներդրում կկատարի սպորտի զարգացման եւ մասսայականացման մեջ։ Սիրելի երիտասարդներ, Հայ ազգային կոնգրեսը ձեր ձայնն է։ Կոնգրեսում կան երիտասարդներ, որոնք հասկանում են ձեզ եւ ձեր մտահոգությունները, հասկանում ձեր պայքարը եւ դժվարությունները ապագայի կերտման հարցում։ Վստահ եղեք, հունիսի 7-ին կատարելով խելամիտ ընտրություն եւ քվեարկելով 10 համարի օգտին, դուք քվեարկում եք հանուն ձեզ, երիտասարդների, եւ հանուն Հայաստանի։